Տարածեք շտապ։ Հանրային պահանջով ազգային ժողովարտը հերթնից թրավիրի եւ 2003 թվականի Հայաստանի կողմից վավերացրած մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի մահապատիժը վերացնող թիվ 6 արձանագրությունում առանձին կետով ավելացնի հայրենիքի դավաճանության համար սահմանել մահապատիժ։ Սա բացառիկ հանցագործություն է, իսկ մինչ այդ ԱԱՑ-ն պետք է բացահայտի Բուրգի գագաթին գտնվող բոլոր պատվիրատուներին։ Այդ դավաճանության պատճառով հայրենի հող են կորցրել հազարավոր թանկ կյանքեր։ Դավաճանների մահապատիժը եւ դատավարությունը պետք է լինի հրապարակային, չպետք է թույլ տանք մահապատիժը փոխվի ցմապանտարկությամբ, ինչպես Նաիրի Հունանյանի դեպքում եւ Սամբեն ժողովրդի փողերով։ Ի դեպ, խորհրդանում ծվարած ռևանշիստները, հատկապես դաշնակները, որ մեր վարչապետի դեմքին առիթը բաց չեն թողնում շպրտելու կապիտուլյանտ, հողատու, դավաճան բառերը։ Տեղյակ են, որ այդ 19 դավաճաններից մեկն է դաշնակ է, այն էլ ոչ ավել, ոչ պակաս Հայդուկ ջոկատի հրամանատար Վարդան Հարությունյանը, որը բավական ժամանակ կլանավայրում է։ Ուզում եմ ասել, պապանձվեք այլևս, ձայները չլսենք, քանզի Ղարաբաղյան կլանի համար աշխատողները բոլորը տանխնդիր ազգի դավաճաններ եք, դուք նույնպես փողի համար ծառայում եք երկիրը թալանող հանցագործ մաֆիային, համբերեք, ձեր հերթն է եկալու, չկասկածեք, այդ օրվան ազգովի ենք սպասում։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Սոնա Աշունեցին։